Ինչ։ Ինչ։ Փորձում եմ հասկանալ ինչի է սենց։ Ոնց։ Խառնված ու շփոթված։ Ելենի մասին եմ մտածում։ Անհանգիստ եմ։ Զանգի հարցրու ոնց են։ Չեմ զանգելու։ Կարող ես միաժամանակ մոռանալ նրա մասին։ Դու դա ոնց ես պատկերացնում։ Մարիցան մեր տանն է։ Ուղեղդ մի քիչ Մարիցայով զբաղեցրու։ Իդեպ ուրա։ Սևոյի հետ հանդիպել եմ։ Բալես զանգի տիկին Անահիտին հարցրու ոնց են։ Չեմ զանգելու։ Լավ։ Ես կզանգեմ։ Ես կզանգեմ։ Տիկինան, այդ բարև ձեզ։ Բարև Նոյ ջան։ Ոնց եք, Էլենը ոնց է։ Դե, վիճակը նույնն է, ինչ կարող եմ ասել։ Ոչ մի կերպ չի համակերպում ես իրականությանը։ Իսկ բժիշկները ինչ են ասում։ Մենք արդեն դուրս ենք գրվել Նոյ։ Դե շատ լավ է Տիկինան այդ, այսինքն ամեն ինչ դեպի լավը պետք է գնա։ Հուսանք, ինչ ասեմ։ Դե լավ, չխանգարեմ ձեզ, ուղղակի կասեք գորից ինչ-որ նորություն կա։ Չէ Նոյ, ոչ մի լուր չկա։ Լավ, դե ես հետո էլի կզանգեմ, հաջողություն։ Դուրս են գրել։ Արդեն տանն են։ Լավ։ Երբ գնաք տեսությանը։ Կարծում եմ մեր այցը Տիկին Անահիտին դուր չի գա։ Կարո՞ղ ես միաժամանակ մոռանալ, պապ, խնդրում եմ քեզ։ Միգուցե քեզ տանենք հոգեբանի մոտ։ Նոյ, ինչ ես խոսում։ Շատ լավ հասկանալով, թե հիմա ինչ է կատարվում իմ ներսում, դու շարունակում ես անհիմն խոսել։ Ես անհիմն չեմ խոսում։ Եթե դու գտնում ես, որ քո ու Էլենի մեջ ինչ-որ կապ կա, ուրեմն ես վարսին վերջ դու։ Մարիցային պատմի ճշմարտությունը, ուզում ես գնաս Էլենին իրենց տանը տեսնես, գնա տես, բայց կողմնորոշվի, պապ։ Հա, կգնամ։ Ես Մարիցային շատ եմ սիրում, Նոյ, իմ հարազատ աղջկա պես ունա երբեք ճշմարտությունը չի իմանա։ Դու մեկը մյուսի հետ մի խառնի։ Բա
բայց Էլենի հանդեպ մի տեսակ ուրիշ զգացողություն ունեմ։ Իմ ներսում ուրիշ բան է կատարվում, ո՞նց չես կարողանում հասկանալ։ Հա, ես մենակ կգնամ ու Էլենին կտեսնեմ։